1991 թվականից Սրտաշունչ փետրվարին Լեռնային Ղարաբաղ ժամանած Մոնտեն առաջին իսկ օրվանից ձեռնամուխ եղավ Մարտունու շրջանի պաշտպանության կազմակերպմանը։ Վազգեն Սարգսյանի հրամանով պաշտպանական շրջանի շտաբի պետի պաշտոնը ստանձնած Մոնտեն շտապում էր օր առաջ ծանոթանալու իրադրությանն ու ապահովելու սահմանամերձ գյուղերի անվտանգությունը։ Նորմալ բան է, որ հայկա եւ իր հայրենիքը պաշտպանի, շատ նորմալ բան է։ Իրավունքն է, փոլորին եւ նաեւ բարդականությունն է։ Շատ չէին վստահում տղեկը սկզբնական շրջանին։ Թեկուզ խոսում էինք իրար հետ, բայց մեկ-մեկ էինք իրար հասկանում, ինքը արեմտը հայերը, ես Ղարաբաղի լեզվով։ Կասկածում էին, որ կարող է հնարավոր է հակառակորդի կողմից եկազմատ, զենքեր էին թաքցնում իրանից, չէին ասում դիրքերում ինչ ունեն, չունեն։ Առաջին իսկ մարտի ընթացքում, սակայն, շրջանի ինքնապաշտպանական ջոկատների մարտիկները զգացին և վարակվեցին Մոնտեի խիզախությամբ ու վճռականությամբ, հավատալով լսվեցին թե նորանշնակ հրամանատարի, թե սեփական ուժերի հանդեպ։ Եկած ենք օգնելու համար և պաշտպանելու համար այստեղ իբրև մեր հայրենիքի մեկ մաս, այսինքն ինչքան ծեզի է ած մարդունի կապ և մարդունի շրջանը, նույնքան մեզի է։ Ավոն կար ժամանակամիջոցում այնպիսի դիրքեր ստեղծեց, որ անարիք բերդի էր նման այդ դիրքերը։ Տիկին Ռայսան Մոնտե Մելքոնյանի վարորդ Կոմիտասի մայրն է։ Բարև ձեզ։ Շատ բարև, Մոնտան։ Իր տանը Մոնտեին ծածկ և ապաստան տված տարեցկինը խոստովանում է, չնայած էլեկտրաէներգիայի ու ապրոստի տարեկան միջոցների բացակայությանը, ինքը երանությամբ է վերհիշում այդ ժամանակատվածը, կյանքի 2.5 տարիները, երբ առիթ ունեցավ շոֆերու այդ պարզ ու անչափ համեստ հրամանատարի, այժմ արդեն լեգենդ դարձած Մոնտեի հետ։ Այս կարավաթը այստեղ է եղել։ Կինն էլ որ գալիս էր, իրանք էս տանն էին մնում։ Ես հյուրասնունմա։ Ներ գալիս էր սկզբում ոնց որ իմ երեխա, հյուրան էի համբերում, հետն իմ տղուն եմ համբերում։ Երկու տարի իր օջախում Մոնտեին որդու նման ընդունած, նրա հնամաշ շորերը կարկատած տատը չի մոռանում նաև, ինչպես էր ամեն օր կատակով բարկանում նրա վրա։ Շորերը չրգոտած, ավո էլ կարկատան չկա, էլ չեմ կարկատելու։ Կինը որ գալիս է ասելա, ինչու մի ներկու ներքնաշոր բանդի ձմռվա ընթացքում, կանչում ավո արի էստեղ, ես քեզ համար շորեր չեմ բերել, ասում է պա պոստերի տղին տվե, տղերքին տվե, ես ոչինչ լի։ Երևանից իր համար իր ընկերները հագուստ են ուղարկել, հիմա դիրքերում են գնում, են այդ հագուստը ավտոյի մեջ դրած, մտնում ենք պոստ, նայում է զինվորի շալվարը ճախած, ոչը մեկի կոշիկը, վարորդին ասմագոմի դաս հագուստը բեր տուր զինվորի, ավոջան դետաքո համար են ուղարկել, չէ ասում է, ես սրանով յոլակը գնամ, բայց իր հագուստը կարկատաններով։Նման անձնազողությունն ու ժողովրդի շրջանում Մոնտեի նկատմամբ թեղածող անվերապահ վստահությունը կարճ ժամանակատվածում շեշտակիորեն փոխեց իրավիճակը։ 1992 թվականի վերջին արդեն Մարտունու շրջանը հիմնովին ազատվեց հայկական գյուղերը գնդակոծող ադրբեջանական բոլոր հենակետերից։ Ինքը կառավարում էր այնպես, չի ասում մնացած գեներալների, մնացած հրամանատարների նման գնացեք բլուրը վերցրեք, եթե չվերցրեք կգյուլեմ սաղին, բայց ինքը գիշերը նստում էր քարտեզի մոտ, ինձ կանչում, ա բարի ձմոտ, առաջին տները
որ մտնենք, մեկը վառում եք թուրքերը կիմանան, թե սա գյուղը շրջապատված է։ Իրեն մարդը ինքը ղեկավարում էր ճնշելով հակառակորդին հոգեբանորեն։ Ռազմական գործողությունների պատրաստվելու ընթացքում անզիջում ամենամիջև վերջի, այսպես ասած, շուրուֆը ամեն ինչ պետքա պատրաստեր։ Եվ դրա համար հենց պատերազմական գործողությունների ընթացքում մեր համար հեշտ էր։ Արդեն անգիր գիտեինք, ով ինչ պետք է աներ, որտեղ պետք է լներ, որ ժամին ինչ պետք է ունենար։ Հուսամ, որ բոլորին վրա ազդեի մեր հաղթանակը եւ մեր աշխարելու ցեղը, այսինքն գրվիլ, առաջերտալ, խրամատավորվիլ, բահել, հագահարցակում ընդունիլ, անորալ չարտել ու վերջ։ Երեք տանկով եւ մի քանի հրանոթով Մարտունու շրջանի պաշտպանության առաքելությունը ստանձնած Մոնթեին ենթակայության ներքո մեկտարյան արդեն կար հակառակորդից առգրաված մի քանի տասնյակ հրանոթ, հետևակի մարտական մեքենաներ ու շուրջ 50 տանկ։ Միայն 3, 1 տանկ վերցուցինք, 1 տանկ խփեցինք, 4 հատ տնտոն վերցուցինք, 2 հատ 100 մմ-անոց եւ 2 հատ 76 մմ-անոց։ Մոնթեն երբեք մարտը չեր ղեկավարում հրամանատարական կետից։ Ամենածանր մարտին ու ամենավճռորոշ պահին նա միշտ իր մարտիկների կողքին էր, անձամբ առաջնորդում էր կամավարականներին խիզախության եւ անznավիրության օրինակ դառնալով նորաստեղծ բանակի զինվորների եւ սպաների համար։ Ինքը որպես մարտ ընդհանրապես շատ արդար մարտ էր։ Իսկ արդարության հետեւի ժողովուրդը գնում է։ Մեկ տարի 7 ամիս միասին ծառայել են, բայց այդ մարտու համար նշանակություն չկա, թե Խրամատի զինվորը թե ես ազնվությունը միշտ առաջնահերթություն էր իրեն մոտ։ Հաց էին ուտում, այդ պենը, խոհարարը իրեն համար երկու ձոյա դրել։ Կանչել է, թանկագին, արի ես դեր։ Ինչու ես երկուսը դրել, ոնց որ զինվորները ես էլ եմպես, եկ մեկը վերցրու։ Մարտունու շրջանի պաշտպանական բնակեցի ամրապնդումից հետո Մոնթեն իր զորախմբով մասնակցեց նաև Մարտակերտի եւ Քարավաճառի ազատագրմանը։ Որոշ ժամանակ անց ներգրավեց նաև Աղդամի ազատագրման գործողությունը, որը ցավոք դարձավ վերջինը միշտ առաջնագծում, միշտ իր մարտիկների կողքին կանգնած հրավանտարի համար։ Մենք Մարզուլու հենց մտնելուց նկատեցինք BMW, որը մեր չեր անցանոթ էր ու վրեն նստած մի քանի օր։ Միանգամից ավտոյի ավոն գորած թուրքերը ու ավտոյից իջան։ Ու ավտոյի մեջ 6 հոգի էինք, հենց ավտոյից իջանք, առաջի դու արդեն մեր վրա սկսեցին կրակել, մենք իրենց վրա բանը, BMP-ի սնարադը խփեցին ու միանգամից էլ առանց որևէ զարգացումի։ Այդ օրվանից անցել է 26 տարի, սակայն այսօր էլ Մոնթեի մասին հիշողություններն ու նրա հետ կապված պատմությունները նույնքան վառ են ու օրինակելի, թե նրա մարտական ընկերների, թե Մարտունու դպրոցներում Մարինի առաջին դասերը սերտող երեխաների համար։ Ամեն րոպե սպասում եմ, այսա կգան, ես կգան, Մավո ջան, գուցե սոված ես։ Անցած գնացած հեռավոր օրերի Մոնթեի ու նրանից անբաժան որդու կարոտից դրթված Տիկին Ռայսը մտերիմների ուժերով վերանորոգել է նույն Վիլիսը, որով ամեն օր շրջել, այդ ճակատագրական օրն էլ գնդակոծման տակ են հայտնվել իր տղան Մոնթեն ու նրանց մարտական ընկերները։ Իրանց հիշատակ մեքենա էլի պիտի մնա, որքան հնարավոր է, պիտի մնա, քանի որ է սրանավոր ամեն տեղ գնացել։ Մարտունու շրջանի բնակիչները շեշտում են, իրենց սրտերում եւ հուշերում հավերժ ապրող Մոնթեն այսօր առավել կենթանի է, քան երբևէ։ Միանգամից էլ հավելում են, այդպես կլինի առհավետ, քանի դեռ մեր ազգի ծոցից ծնված նորանորավոները կգրթվեն ազգային հերոսի օրինակով, կձգտեն եւ կլինեն նրապես ազնիվ ու հարենանվեր։ Նա հերոս է մեր բոլորի սրտում։ Նա այն մարդն է, որով յուրաքանչյուր ընտանիք ուզում է, որպեսզի իր երեխային թորը, ծորը նման վի այդ մարդուն։ Միշտ ինձ ասում էր, ասում է, Աբո, Ղարաբաղի գործերը որ ավարտվեն, կգաս գնանք Նախճիվան։ Մենք մեկ-մեկ ասում ենք, այս մարդը խենթ է, ոնց Աղդամ կվերցնենք, ոնց Արեմության հայ, ու ընթացքը ցույց տվեց, որ իրոք դա իրականություն դառնելու փաստ էր, հա, ու ես չեմ կասկածում, որ իր ասածները միջև վերջը կիրականանա, եթե մեր ժողովուրդը միասնական լինի։ Մեր բայկարը հասած է նոր հանգրվանին, ու որ այլևս բան ֆեդայական գրիվ չի բավեր, այլ ուղղակի փանակ պետք է կազմվի, եւ այս հողերը բահելու համար այդ քանակի, այդ իսկական զորքի ուժի պետք ունենա։ Ուրեմն Հայաստանի դիմացը ադիգակի հիմնական խնդիրն է հիմա։ Ներսես Սիվանյան, Արշակ Խաչատուրյան,
Զինուշ